O seni agi meç bir de laktuk. Seni agi meç bir hiç bir yerlerde kötü de mi? Hiç bir yer la. Orada ve aşte ya iper numuş. Yılgın hayastani ve laperyal şart pamçiga tankarani meç. Watch mek pam. Çek, ga teramler. Şart, şart harus. Teramın ki sirenk mey. Teramler şip avela. Tüzel sana iyi meç. Şimdi sen Türk'e Türk'e. Ayo. Aga hay epey epey. Azeriler şart avela ivade. Orada neyse ki Türkiye'nin voloş çapov Գարկե հայ ուժարձանները որոշ չափ օրինակ թույլ տվին որ հայերը ախտամարը վերանորոգեն եւ նույնիսկ խաչ մտնեն ինչու մեկ անգամ են հերացակ Երուսաղեմը որտեվ այդ բանը արկա մնե ուֆ հիմա մեղքը կործեք որտու եւ բոլորը բամբասակներուն կհավատա աշխարհը այնքան է սպառված Ուկրաինայի եւ միշտ վերքի հետ որ Հայաստանը ժամանակ չունի մեզ օրինակ Ֆրանսիայից եմ գալի որ ես ֆրանսացի եմ իշխանությունները անգասկաց հայամետ է դա գասկաց չի գա բայց վերջ արդեն չի գա ես իտուն ինձի յանկես փոխեցիր որտեւ ես ես հարց որոշած էի որ յանկից հետո դժոխ էր դժոխ մի դերտաս որտեւ շատ ավելի հաճելի է բան յանկ գաբեմ գո հիմա որոշեցի դրախտել տար որտեւ ախտամ դժոխ էր դամ քեզի գա հանդիպի քեզի բան արծեմ քլոն մուտաֆիոն ինձ անոտ ես միջա դուք դիմացը կանգնած եք արմեն մուտաֆիա է ես փապագան մտերիմ եմ ես եկեք անգերց խոսինք Բարև ձեզ Արևելքի հարտագով, Արևելքի հետևորդներ, այսօր եկեք անգերց խոսինք յուրահատուկ հյուրմ ունի, հյուրս պատմապան, ուսումնասիրող Կլոդ Արմեն Մուտաֆյաններ։ Բարի եկա ձեզ, Արմեն, ուր էինք պատմության թանգարան էիք կարծես։ Այո, այո։ Ինչ կնեիք հոն։ Եվ այդ պեկատ հաղորդում Գիլյան Հայաստանի վերաբերյալ, որտեղ պատմության նկարը հիմա գուզեն Գիլիո նվիրված սենյակ մպանալը, Գիլյան Հայաստանի։ Ո՞ սենյակի մեջ մի դեռ լակտուկ։ Սենյակի մեջ մի ինչ մի ելա, դե խնդիրը մի ինչ մի ելա, որտեղ այստեղ իպր նմուշը Գիլյան Հայաստանի վերաբերյալ շատ պան չի գա, տանգարանի մեջ ոչ մեկ բան չէ գա դրամներ շատ հա շատ հարուստ շատ հարուստ է դրամները սիրենք մենք դրամներ շատ հարուստ է եւ շատ շատ քիայսի բայց դրամներ չի բավերա ցուսեսը այի մեջ հա գաշկադիկ դու գայ դուղությամբ չէ ես էսի պետք է մանրագաշությունը ցույց տալ որտեղ քո խորզոց է իրան մանրագաշությունը բայց պետք է ընդունակություններ տանել, չեք գնալ մատենադարանեն իսկական ծրագիրներ։ Գան լավ մասնակետներ ոս Գիլիգիո շրջանի մասին։ Ինչ է ձեր վկայությունը գան այս։ Այո, գան, բայց խնդրի որ նյութ, բավական նյութ չի գա, իսկական նյութը։ Ուրեմն հասարակություններ, բան Գիլիգիլիյան։ Քիչ է։ Քիչ չի գա։ Չիգա։ Է գարելի է դուրսեն բերել ապահովել։ Չէ, թե դուրսեն դա։ Ով գուդա։ Մեկը գուդա։ Ու հիմա ուզեք շուզեք գիլիգեն Թուրքիո մեջ է։ Հասկացա, բայց Թուրքիո շուրջ երկիրներում մեջ կա գտնվի։ Օրինակ զմար, զմարի մեջ։ Պետք է պետք է բերել։ Այո, բայց նույնիսկ զմարը պետք է եթե իսկական նմուշներ են դիդան, թե չի դիդան։ Ո՞ս է արձումը։ Այո, հարգա։ Դուք պատրաստ եք գա դուղությամբ աշխատելու, եթե արի տլա։ Այո, ես գործակցի եմ, բայց օրինակ զմարը գսեք, զմարի մեջ ետարտեք, որ շատ քայցի Գիլիգյան արսանկրություն մը գա, ասենք։ Այո, այո։ Երա, բայց ինչու մի դան, չի մի դան, շատ լուսանգար մը, բայց տանկարան մը ուրիշ պան է, լուսանգարներ հետ չէ։ Ադե, միակ Իսկ բան որ հաստատ գա դրամներն են։ Այդի գա հանգասկաս։ Գալիե բաներ կան Հայաստանի մեջ, բայց ով քի դե գալիե Գիլիգյան խաշքան բգա դերմը, բայց ես դայակ չեմ։ Ինչու շատ սիրած է Գիլիգյան պատմությունը, բան մտաֆիան։ Որտեւ ինձ ես չեմ սիրել պատմությունը, որ մի օրինակ լա։ Գուցե դեմ երբ որ
Բայց որ պատմությունը շատ շատ դարբեր ժողայր շարժումի մեջ գտնե։ Եվ ես Գիլիգյան իսկավես երբ 79-ին 4-5 առաջին անգամը որ կացի, ես շատ քիչ կարապարում եմ Գիլիգյան մասին։ Բայց մենք ապշեցա այդ պերսերը, չտեսնված պերսերը։ Եվ ես կսա բրբնել պատմությունը։ Եվ մեգենի հայտնաբերեցի, որ սա Գիլիգյան Հայաստանը միակ ժամանակաշրջանն է, ուր Հայաստանը ոչ թե դերմը մի գուզացված է, այլ գետրոնը մեջտեղը, ֆրանկներու, հույներու… Այսինքն խաչմերու գետ, հա՞… Առաջին քիրկս, որ դարգեսի, կոչվել լասիլիսի ու կարֆրո դես ամպիր։ Գիլիգյան կայսերություններու խաչմերում։ Ադեր։ Ամեն ինչը սած է կոն։ Ադեր, որ ինձ միշտ… Հալածած է, հա Գիլիգյան։ Այո։ Եվ հակարագադոր Հայաստան էր, որտև Լևոն առաջին տակավորը, Լևոն տակավորը իր տրամները ինչ կրված է տրամներու վրա, Լևոն տակավոր ամենայն հայոց։ Ֆանտաստիկ։ Այո, ինքը Գիլիգյան կմնար, բայց տակավոր ամենայն հայոց կկոչվեր։ Եվ երբ որ նույն ժամանակաշրջանը, ասենք, Պունը Հայաստանի մեջ գրիչը կտորի դագեր Սրակիրը, միշտ հիշատակարանը կտներ վերջում, եւ միշտ հիշատակարանը դիտվել, միշտ ի տակավորության հայոց, ասենք, հետում, Գիլիգյան տակավորը, որ այս կրության շրշանի մեջ կապչում էր, բայց այդպես է, կրիչը, կարջը, որոշ ժամանակ ուսենք մեծ հայկը Գիլիգյան Վրաստանի մասին կգազմ էր, այն են կրիչը, վերջացը դել, կսել ավարդեցի է դիկա այդ տվականին ի տակավորության վրաց անունը և ի տակավորության հայոց անունը։ Եկրկե, որ դարպրությունը ինչ է, վրացը իսկական տակավորության տագերը, վրաց տակավորին, բայց այուս տակավորին հետ կապչում էրը, բայց կնգադար իպր հայոց տակավորը։ Գիլիգյան ձով ուներ։ Ինչ ունի։ Ձով ուներ, և անընդհատ այդ հայ ժողովրդի նավը այսպես կճամփորդեր։ Այո։ Հիմա մենք ձով չունինք, ինչ է մեր ճարը։ Ոչ, մեն հիմա Գիլիգյան զատ, երբեք ձով, երբեք։ Միայնա դա, միայնա չորշանդ է, այդ ուրեմ են ինչ է երկու-երեք տար, այդ կեզատ, ոչ մեկ այան բետությունը ձով չէ ունեցած, երբեք նույնի, պացի այդ մեզ են դիկրանը, որ միջե գրական ձով կնած, բայց իկտար որ ենք չիգրծավը մինչև պոմտոս էր տալը։ Չիգրծավ։ Պոմտոսը որ շատ մոտ է Հայաստանին, երբեք զովապ չէ եղաց է Հայաստանին։ Ադի գսեի, իսկ մեր հայ ժողովրդի նավը ուր է այսօր, ուր կճամփորդենք մենք, ինչ կտեսնեք։ Գիտեք, նավում վրա միշտ հերաթիտակ մը գտնա, Տիդարան մը, գերեվի ինչ-որ բան, մենք ուր գերտանք, բաղում ուտախյանք։ Հայաստանը և լա սենք աբակա ունիք ուզենք չուզենք, ես չեմ սիեր ասել, որ ամեն ինչը գործենց ուստի ինգ պան և այլն, չեմ սիեր։ Հորետես չես։ Չէ, բայց… Դժվար ժամանակ է, չէ։ Այո, այո, այդ Արցախի խնդիրը հավոր պանի ավ է։ Ծավեցակ դուք Արցախի համար։ Այո, չէ, հավորպան է, եվ հիմա ինչ պիտի բատայի, այդպես չրեստված շենքեր, պաներ, ինչ պիտի բատայի, որդև, մեզ էր, որ, լավ, ինչպես են տուրկը, տուրկ է, այո, հագա, հայ է, պաներ, պայց, ազերիները շատ ավելի վատ են, որդև նեսեք, տուրկյան որոշ չապով գխարկ է, հայ
հայ հետ ասենք հուշարձանները որոշ չափով այո բայց ազերը օրինակ թույլ տվին որ հայերը ախտամարը վերանորոգեն եւ նույնիսկ խաչ մտնեն այո սկիզբը չի տրվեցավ ադրբեջանը պորովին անգարելի է բերազերա այդպես բանը խնդիրը կոնե չի կանտեն բայց ադալ չեն գնալ լսող չի գա Իսկ աշխարհին վերաբերմունքը ինչ կգարձեք աշխարհը աշխարհը այնքան է սպառված է Ուկրաինայի եւ ինչին արևելքի հետ որ ալե Հայաստանը ժամանակ չունի մեզի իրեն ինչ օրինակ ֆրանսերս եմ կարի որ ես ֆրանսացի եմ իշխանությունները անգասկաց հայամետ է սա գասկաց չի գա հայամետ հայասեր միշտ արդարություններ գնեն ինըբաստ հայության եւ այլն բայց Վեջ, արդյունք չի գա, խոսքեր են, խոստումներ են, և անգեղզ են, բայց արդյունք չի գա, արդյունք չի գա։ Ինչ պետք է են ձեր գարձիկով, որ արդյունքը լա։ Որոշ շապով, այդպես միանան և Ադրբեջանի հանդեպ, այդպես բոյկոտի վես պամենեն, մեգուսացնեն։ Բայց նող չի գա։ Դուք նաև Հայաստան գտնվեիք հայագիտական նյութերու կոնգրեսի ժողովներուն եւ այլն ինչ են դպավորությունը ինչ է Չի այդ հայ մշակույթը հայ պատմությունը շատ մեծ հետաքրքրասիրություն գարտանցունի ամեն դեպքում Հիմա ներգայիս Այո այո դեր ավելի կանարաշ Ինչու բայց որտեւ ավելի հրաշություններ կան ավելի հայագետներ կան ավելի ավելի ասենք սկսած է դարածվիլ այսինքն ավելի հետաքրքրասիրություն կա իսկապես մերնելու մոտ է ասկը ադորամար չէ կապչունի չէ եւ մերնելու մետ մոտ չէ հա ոչ ես արի գաշեմ ես այդ չէ լավադես եք դուք այո միշտ դուք երկար փորձ ունեցաք թանկարաններու գործի մեջ նաեւ Մենք հանրությունը չհասկացավ, մեկ անգամ են ձեր գաբը խզվեցավ Երուսաղեմի հետ։ Ինչ պատահեցա Բաղմուտաֆյան։ Դուք եւ Գարձեմ եւ Հարություն Գևորգյան։ Հարություն Ռեմոնդ Գևորգյան աշխատեցաք, նաեւ Հարություն Բեսջյան։ Այո, Հարութը դարբեր, Հարութը գարուցվածի խնդիր։ Այո, այո, Շենկի շի։ Բայց Հարություն Գևորգյանը եւ ես պետք էր որոշենք, ուրեմն ինչպի Տենենք։ Հա, բայց ինչու մեկ անգամ են հերացակ Երուսաղեմեն։ Որտե՞վ է բադիարկա։ Ուֆ։ Եվ հիմա մեղքը կորձեք որդուք։ Եվ բոլորը բամբասակներուն կհավատա։ Ուրեմն սրիգաներ կան, որ հարությունի մասին եւ իմ մասին սուտ բաներ են ասաբուշին, եւ ինքը փոխանակ մեզ գալչելու։ Եվ ասելու չէ, ես այդպես լսեցի ճիշտ է, ճիշտ չէ, իրեն հավատաց։ Հա, խոսակցություն չեղավ։ Չէ, հավատաց։ Եվ ուրեմն մեզի ակսորեց կրեթե։ Ակսորեց։ Չէ, ոչ ակսորեց, այլ հերացուց։ Այո, հերացուց։ Բաղմուտաֆյան, դուք տարբեր դեղեր շրջաձեք, Սպիրկով մեկ, այսինքն Լիբանան եղաձեք, բոլիս եղաձեք, ամենահարուստ թանկարանային մեր ավանդույթը ուր է, ժառանգությունը ուր է ձեր գարձիկով, Վենեդիկ, Բեյրութ, Անտիլիաս, Զմար… Խնդրել է Լիբանան է, բայց եթե կումարենք տարբեր դեղերը Լիբանա։ Հա միասին։ Այո Անալյան գարձեմ լիբերալ է։ Ամենահարուստն է։ Այո։ Բայց եթե միայն դեղերը գրենք, գուցե Վենեդիկն է։ Իսկ Վենեդիկ գայցել եք։ Այո, Վենեդիկ այո, մեկ երեք շաբաթ առաջ Վենեդիկ էի։ Ինչպես է ոն մեր ժառանգության վիճակը։ Վիճակը լավ է, բայց խնդիրը որ շատ քիչ մարդ կա։ Շատ քիչ են։ Աշխատողները։ Այո, այո, միապանները։ Այո, միապանները։ Բայց լա գրսածին շապ գնենի, բայլու աբար, բայց սախմանները ուդինը, ուզեն չուզենը, պետք է որիդա գանունավոր, ամպողջական, ծրակրածուսակ, ծրապներուսուսակ, բան չի գա, թե։ Չի գա։
ապոխշական վրե ծերակրելու ծուսակը վերջինը, որ այդ հայրը Սահակ Ջերմջեմյանն էր, որ հասուց մինչև գարձեմ 6-րդ հատորը, եթե սեմ սոխալվիր, 5 ամ 6-րդ ամպողջական են կոնել։ Չէ, չէ, եվ իրը հետո մեկը չի գա, որ գրնայան էր ադիկը, որ դե պետք է շատ մեծ վիշավիտ ունենալ Ձեր գարձիկով ինչ է։ Կարծեմ բոլոր միապանությունները իվակը դգարանան, բոլոր Չէ, մայրատորի բարակային ավելի աշխուժ է գարձեք, չէ։ Մայրատորը կացեք նայեցեք տանկարանը, ես միակ տանկարանը, որ գիտեմ աշխարի մեջ, ուր նմուշներու ինչ լալը չեկրված։ Հիմա այդպես է։ Հա, չեկրված, բոլովին, բոլովին։ Պամեկը եստեք ծերակիրմը կամ հակուստմը պանը ուրդեխեն է, որ ժամանակաշրջան է, ինչ է, պամը չի գա։ Դերևս աշխատանքի վիճակմն է, թե… Չէ, այդպես է, պան չի գա։ Ոչ մեկ արձանագրություն։ Չէ, ոչ է։ Իսկ Անտիլիասի մասին ինչ կրնակ պատմել։ Անտիլիասը ավելի քիչ ավելի լավ է, մեկ են դուդիլ, որ այդ… Անտիլիասի կաթողիկոսը, Արամ կաթողիկոսը բավական պարասեր է, իգնասեր, հանգասկած, բայց կոնե գիրտ մարդ է։ Կոնե ինչ? Գիրտ, այո, գիրտ մարդ է։ Կրտություն ունի, և անդյաղի տանկարանը շատ ավելի գարկին է։ Դուք անցամբ եղած եք։ Այո, շատ ավելի գարկին է, այո, բայց չէ։ Հիմա ինչ ծրագիրներ ունիք։ Լավ, հիմա լավ այդ Երուսաղեմը, որ վերջացուցի, վերջապես չեմ կանկադիր, որովհետև այդ Երուսաղեմը, որ աշխատեցավ, կոնե ինձի արիտը այդ քիրք եմ ծայելու, Երուսաղեմը և հայերը։ Այո, ֆրանսերենով։ Այո, սա կոնե այդ օր արդի, վերցրեմ, որ այդ ինչ էսի այդ բադիարքին, էսի տուն ինձի կյանքս պուխեցիր, որդև եսի, ես առաջ որոշած էի, որ կյանքիս հետո տժող կերտան։ տժող մի դերտաս։ Որդև շատ ավելի հաջելի է, պան կյանք կավենք, հիմա որոշեցի տրախ տել տար, որբեսի, որդև մաղթամ տժող կերտան է, կեզի Վերջին խոսակցություններ։ Եթե խոսակցություն կարելի է սերը։ Վերջին զրույցներ։ Այո։ Եվ այո։ Այդ գիրքը հայերեն պիտի թարգմանեք, թե… Ուր դպագրվեցավ։ Փարիզ։ Փարիզ, այո։ Եվ ինչ… Հրադարանքիշը բոլովին պատրաստ է իրավունքները դալու բան։ Պատրաստ է, բայց նախաձեռնող պետք է։ Պետք է մենք կորզեն է, բան։ Մի դի արցնեի ես ձեզի, արդյոք Երուսաղեմի գովերու բարդեզի մասին լսած եք, ինչ է աս պատմությունը համոտավ։ Հիմա խնդիր է ադեի, որ երբ որ երկու սրիգաները ընգեր են, օրմը կպաշնվի է, այդ երկու սրիգաներ գային, ուրեմ ընտել այդ բադիարկը և ինչ ուրեմ սրպազան, մենք այդ սրպազան մը, հիմա անդունդեքը իշեմ, այո, սրպազան մը… Ինչ պատայեցա, բայց ինչ… Ուրեմ են երկուկը որոշած էին, որ երկու սրիգային, երկուկը որոշած էին այդ բարդեզը ծախելը, ծախելը։ Բայց ուր է միապանություն չի գա հոն, երկուկի կորոշե։ Այո, որոշեցին, հիմա վերջ բարձվեց, որ ադիկա սրիգայությունն էր, պան, և հիմա պաշտովեսան երկուկը, երբ որ երկու ավազակներ գան, որմը պաշտովին, ուրեմ են ամեն մեկը մեղքը մյուսին վրագը կզէ։ Բայեք ասեր չէ, ես պեմ ատը… Բայց ամեն բարակայի նույն բադրիարկը խոստում դված էր Արամ Կաթողիկոսին նույնիսկ, բայց պամը չեղավ, ինչ այսին չասկծանք խնդրին արմատները։ Բե անգամ, որ իրեն եսին բադիարկին, բայց սա ինչ գծախեցիք, ինչ ուչ է, չէ, սա 90-ը պայմանակիրը, սա 99-ը զրի հետո, մեզի պիտի վերատարձվի, բուշ։
59-ը դարի հետո ինչ է։ Բայց գիտեք որ ուրիշ հողերալ 99 դարվա դրված են։ Գիտեիք։ Նույն Երուսաղեմի։ Նույն Երուսաղեմ, այո։ 99 դարվա։ Այսինքն ինչ պետք է պետք չէ ծախեին ձեր գարձիկով, կամ վարձու պետք չէ դային։ Չէ, բրավո, բացարձակապես։ Եվ հիմա շատերը այդ հրյաներուն գմեղացրային։ Ձախու էր, կնեցին։ Այո։ Ես էլ իրենց ձեղ ալ, այն ու պարագոն էի կնեի։ Իրենց է, չէ կնար մեղացրային, որ կնեցին։ Ձերս նյութական խնդիր ունին, անոր համար այդ պանը արին, բամուտապին։ Չէ, Տրամի գարիք ունին, այսինքն վարձու դվին, որ տրամ ունենան։ Տրամ ունենան, իրենց համարը։ Իսկ այս մեր եկեղեցական կյանքը, դուք բադմապան մարդ եք, երբ պիտի այսպես վերանորոգվի ձեր գարձիկով, որտեվ գարձիկ փակ սենյակներու մեջ կգադարվի ամեն ինչ, կախնի է։ Այո։ Եվ սկանդալը լալեն ետ ազգը լուր կունենա և կսկսի հավակապես լալ, հիմա մենք բոլորս գուլանք Երուսաղեմի համար և գհուզվինք, որ մեր գալվածները, մեր հողերը և այլն և այլն։ Այո։ Այսինքն դուք հրյաները չեք մեղադրեր։ Չէ, չէ։ Ես իրենց ձեղը լայն ու ինպանական էի, զախու է, ես գոքնեմ, վերջ։ Մնի որ զախու է, չէ չէ, աս երկու ավազակներն են բադասխանալում։ Քիչ մը Փարիզի մասին խոսինք, հայկական կյանքը ինչպես է Փարիզի մեջ։ Եմ մասնակցիք դուք հայկական կյանքին։ Այո, ակտիվ եք։ Այո, բավական ասենք, բավական։ Բավական։ Ինչ աշխուժություններ կան։ Այո, բավական օրեն, օրինակ ներգայացումներ, օրինակ Արցախի մասին կամ Երուսաղեմի քրկիս մասին, ահակինդեղ ինձ գանչեցին, որ տասախոսվեցա։ Այո։ Տասավություններ խոսի։ Եվ կոհեիք։ Այո, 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 ես մի միշտ այո գսեմ։ Չեք մերժեր։ Իսկ Հայաստանի մեջ հետաքրքրություն գա ձեր գործին անդեպ։ Այո, այո։ Գարցնեն։ Այո։ Այդ քիրքը Հայաստանի մեջ ներգայացվեցավ, օրինակ։ Որը այդ Երուսաղեմի և Հայերը։ Այո, այո, Եվ ինչ էին դպավորություններից։ Դա բոլորը շատ հետաքրքրված էին։ Հարցումներ, բաներ, այո։ Սկսան հարցնել։ Այո, այո, չէ։ Հայաստանի անդեպ հադուկ սերմ ունիք, չէ։ Սկացած եմ, ուրգեք ու կա այդ սերը։ Հայաստանի անդեպ, այսպես ձեզի համար հաջախ Հայաստան կալը էներժի մը կստանաք։ Հետ չէ, պես կամաց կամաց, իմ ինգրինքս իմ դունը կսկամ, այո։ Հոս դունը ձեր։ Այո, կամաց։ Դուք Փարիզ զնած եք։ Այո, այո, Փարիզ։ Բայց հոս է ձեր դունը։ Փարիզ զնած եմ, պես։ Հոս ձեր դունը կսկաք։ Չէ, այո, այո, այո։ Դե Փարիզն է դունը, ուր է ի վերջո։ Բեգը եւ մյուսը։ Այստեղ ալի իգզիկս հարազատ կսկաք։ Այո, հարազատ։ Այո, ճիշտ բանը։ Հարազատ։ Որովին հազար հարազատ կսկամ։ Իսկ բոլիս որ երտակ օրինակ։ Չէ, իկացի բոլիս, բայց ես չէ, չեմ գրել։ Միչած Բադրիարք Մութաֆյանին հասկական եք։ Ուրեմն մեկական որ ես իրեն հանդիպեցա, բայց բրբդեցինք, բայց չէ, ընդհանուր ազգություն չի։ Չէ, բարեկամություն չի գար։ Չի գար։ Բայց հետաքրքիր ինչ որ ես իրեն ներկայացվեցա, իբր Արմեն Մութաֆյան չէ, հայերեն անուն ես է։ Գեզրաբ խոսեցանք։ Ա շատ հաջելի բան։ Ես հավնեցա այդ մարդուն, այդ Մութաֆյան Բադրիարքը, քեզ ամեն ինչ այն ես քեզ քեզի պատմեմ, դու կլոն Մութաֆյան ինձանոտ ես։ Միչ այդ դուք դիմացը կանգնած եք։ Արմեն Մութաֆյան է։ Ես պապագան մտերիմ եմ, ասի։ Եվ երբ զիկ։ Լավ է։ Եվ երբ որ զիկ դուք եք ինչ էր դպալ։ Այո, խնդաց։ Ա, ուրախացավ։ Այո, այո, այո։ Իմ կիրկեր ես գիրեր ես։ Շատ գրտված Բադրիարք մնեք սեն և շատ հայ մշագույթի ագունքներում մեջ եղող անձնավորություն էր, ապսոս, որ այդ ճակատագիրը ունեցավ, դխուր պատմություն է։ Այո։ Աս հայ թրկագանի մասին ինչ կմտածեք, դուք ի վերջո բադմապան եք, չէ, հայ թրկագան հարաբերություն։ Հայ թրկ
բարեկամություն կամ տրացություն ասենք, բարեկամությունը մեկ կողմ ցկենք։ Տրացի պիտի լինք, այս երբ պիտի վերամշակենք այդ հարևանությունը։ Ընդի որ հիմա հայ տուրքան հարաբերությունները ավելի հիմա լավ գերեվին, որ ավելի վատ է գա հիմա։ Հայ ադրբեջանական։ Շատ ավելի, շատ ավելի վատ։ Ադի որ մտածեք, բան էլեկտրական շոկի պես է։ Ամեն բարակայ հիմա թուրք ադրբեջանյան հարաբերությունն ալ գրնա վադանալ օրը։ Գրնա, գրնա։ Որտեվ ուրիշ ցև հայացք ունի։ Գրնա։ Բաքվի եւ ռեգավարը։ Եվ Հայաստանի հետ գացությունը շատ դժվար է, որովի միակ պաշտպանը Բարսկաստանն է։ Հայաստանի։ Այո, որտեվ քանի Բարսկաստանը դեմ է այդ բանը Զանգեզուրի խնդիրին։ Մենք լավ ենք։ Է, այո, որտեվ եւ որտեվ Բարսկաստանը չուզեր 100% թուրքական սահման մունդալը։ Չուզեր։ Բիժիշը։ Դեռ մադուհամ մը գուզ։ Այո, մադուհամ մը եւ եւ ուրեմն արե ուզես չուզես հայերը պետք է Բարսկաստանի վրա հայնվեն։ Եվ սա շատ դժվար է, որ Բարսկաստանի ռեգավարությունը այդպես սուրբեր չէ, ոչ թուրքերը, ոչ ազերիները գրդան այդպես ուղղակի Բարսկաստանի դեմ կանգնել չեն գնալ։ Բարսկաստանը ուժեղ պետություն է, ուժեղ։ Այսի մեզի համար դաշնակիցը հիմա միայն Բարսկաստանն է։ Որ շատ դժուր է, որ երկիրը մնա, որ մարդի կգրխադեն փողոցին մեջ, բան։ Հա, ադ գողմ են, այո, այո, մարդկային իրավունքներու գողմ են, կիչ մը ուղեղի մեջ չի դեղավորվիր, բայց ինչն ենք, հա, այո, ինչն ենք, այս է, այո, այո, ընդհանրապես մտահոգ եք Հայաստանի աբակայով, այո, այո, ուզենք չուզենք, մանավանդ այդ Արցախի գորուստեն հետո, այսինքն գորը, վերջապես ուզենք չուզենք, ոլոր ծևով, երբ որ Ռուսաստանը պաշտպաներ հայությունը, որակայդ ատազերիներու պատերազմը արենք, դաս վեսին էր գարձայմ, մեկ ատ պորձ որին ազերիները Արցախի վրա, գարձայմ դաս վեսին էր գամ, դաս ութին չէ, պորձ մերին, բայց երկու օր դևեց, Ռուսաստանը ասավ, տատրեցուցեք, չիմ վիճամ է տեսա։ Եվ ուրեմն իրենց ուզածը լինեն։ Չեմ ասել, որ Ռուսաստանը բնավանդ հիմա, որ այդպես ահավոր պատերազմ կմեղեն Ուկրաինայի դեմ, բայց որոշ ձևով, որոշ ժամանակ ուզես պաշտպան եղավ հայության, Ռուսաստանը։ Ասիկա բադմուտյան բանով գսեք դուք։ Այո, այո։ Հիմա այդ տերը Բարսկաստանը, Բարսկաստանն է։ Եվ պետք է Բարսկաստանի հետ ավելի բարելավենք։ Ունինք ճանապարհ բարսիկներու հետ։ Դժվար է, դժվար է, որտեվ շատ ահավոր պետությունն ունի իբր։ Հա, չարաչված երեսածը գտնի։ Խորքային պետություն է։ Խորքային շատ զայրահեղ սկսպունկներով, բայց մեր հանդեպ քիչ մը բան է, չէ՞, Մամուտաֆյան։ Մեր հանդեպ բարեխառն է Բարսկաստանը։ Այո, այո, այո։ Որյակա դիմա այդ արանց վիզայի գճապորտեն։ Այո։ Հայերը, հայերը, հայերը բավ։ Եվ հայերը գործես լավ անուն ունին այդ երկրի մեջ։ Այո, այո, ես ռեպորտացի, օրինակ, ռեպորտացի Բարսկաստան, այի վիզա պետք է։ Բայց եսկացի ուրեմն հյուրադոսարանը, ահավոր հերս մներ վիզայի համար, ահավոր հերս մներ։ Ուրգե, Փարիզեն։ Այդ Փարիզի, այո։ Դժվար է։ Այո, այո, չեմ։ Ուրեմն ես ուրիշ պիտկու ես, հա, Իսպանի նոր ժողայի բարիարհին գրեցի։ Առաջնորդին։ Առաջնորդին։ Ուսի խնդրեցի ինձ նամակ մը գրեցեք, որ ինձ հրավիրեք, հրավերով մը։ Հա, գրեց նամակը, եմ նորեն կացի հյուրադոսարանը Բարսկաստանի, եմ ասի, հա, աս նամակը ունիմ, ձեզի անցնելու, հա, սա, ամիջավես ամբողջ հերթեն առաջ ինձ դարավ, առաջին դեղը,
at adigat tous de vav an deri ulem hibadose a bicho sa khunt shiga bek shabaten yegek vida gudank ha ye vesi digine sanje hede betika che bek shiga iran sakir gopave ye mek zarmatsak tuk մեկ շաբաթ էլ ու ամեն շաբաթ ունեցանք վիզա երկուսը հայելնալը օգնեց այսինքն նամակը չէ ոչ հայելնալը հրավիրված էր նամակը այո ոչ թե հայելնալը Բարսկաստանից եկավ մի նամակ այո Բարսկաստանի որտեղ այնտեղի հայերը դարունակ բան է բայց բարսիկները ոչ հայերը ոչ հայ բարսիկները հայերուն շատ գահարկեն ձեզ եւ ադիգա այդպես շատ խիստ մահմեդական երգիրի մեջ զարմանալի է զարմանալի է այո որը դերս նաև բադմուտեն են գուկատ բարեկամությունը դոր ժողովի նամակը այնքան մեծ ասեցություն ունի սա մենք միտավարդենք մեր զրույցը այո վերջին խոսքը ինչ կուզեք ասել մեր դիտողներուն դժվար է խորուրդար երբ որ դուք դուրս եք գաբրիկ չէ այո դժվար է այնպես որ այս նաև դուրսի եւ մերսի հայերուն է հիմա այո մենք ամեն դեր ենք չէ ես Ես կսեմ, որ միշտ փորձեմ այդ վաղ բայել, այդ խնդիրները, հայության դժվարությունները, Արցախի հարցը, ես միշտ կշարունակեմ, ես Արցախի մասին խոսիլ, բան եղա։ Շարունակեք։ Հա, հա, ցեղասպանության խնդիր, ցեղասպանության ընդվան ադալբեց խնդիր կա, որտև կսեն, օրինակ, կսեն Ֆրանսան ընդունեց ցեղասպանությունը, սա 2001-ին էր որոշումը։ Բայց եթե գարտակ, ինչ կսեն, կսեն, որ Ֆրանսան գժանշնա 1915-ի հայոց ցեղասպանությունը։ Վերջ։ Բայց ով էր ավա ցեղասպանությունը։ Ով էր։ Չիգա։ Չիգա։ Այդպես նախատասություն մնի։ Լավադեսը լանք։ Հետո երբ որ այդ այդ հուշարձանը գարուզեցին այդ կոմիտեի հուշարձանը որ կա այո քիչ մավերի կրված է բայց ինչ կրված է Օսմանյան ժանշտա եկوادը որը դերի ունեցավ Օսման լիգայսերության մեջ ճիսեր ով քիչ այո քիչ մավերի ինչ մոդեցանք այո այսպես մոդենալով գավարդենք մեր զրույցը անչափ ուրախ եմ պարոն Մտաֆյան մեր ագենտիրներուն Հիշեցնեմ, որ այսօր անգերց խոսեցանք հյուրս Կլոդ Արմեն Մուտաֆյանն էր։ Ավարտին նաև դիհորդորեմ մեր ագենտիրներուն հետևել մեր հարտակներուն, լայք մսեղմել, դարաձել դեսանյութը, այդպիսով խտանած բիդի լակ անգախ մամուլի մեր առաքելությունը բարին ընծես։